Ողջույն բոլորին։ Հուսով ներողամտաբար կմոտենակ այն հարցին, որ հոլովակներ ավելի ուշ եմ հրաπαらくում, գրաֆիկս կնալով ավելի է խտանում, այ դիցք պատճառով չեմ կարողանում այնքան շատ ժամանակ հատկացնել հոլովակներ նկարելուն, որքան vercheres կարողանում եի, սակայն ինչևէ փորձամազած ժամանակ գտնել, որպեսզի գոնե շաբաթը երկու անգամ հոլովակ նկարեմ։ Անցնեմ շտեմարանային առաջադրանքին, շտեմարան 1, տեքստ 20։ John James Audubon, a 19th-century artist and naturalist, is known as one of the foremost authorities on North American birds. Այսպիսով, Ջոն Ջեյմս Օդոբոնը 19-րդ դարի արտիստ և բնագետ ճանաչված է ինչպես, ասենք, որը foremost նշանակում է գլխավոր։ Ա, Եթե բառացի թարգմանենք, ստացվում է Հյուսիսային Ամերիկայի Uh, birds, իհարկե, թռչուններ, թռչունների գլխավոր հեղինակություններից մեկը։ Հիմա, եթե տեքստը շարունակեն կարդալ, արդեն կհասկանաք, թե կոնկրետ ինչի մասին է խոսքը։ Born in less case Haiti in 1785, Audubon was raised in France and studied art on the French artist Jacques Louis David. Ծնված Les Cayes-ում, Haiti-ում 1785 թվականին Audubon-ը մեծացավ Ֆրանսիայում եւ սովորեց արվեստ։ Ֆրանսիացի արտիստ Jacques-Louis David-ի հովանավորությամբ կամ հսկողությամբ։ Audubon settled on his father's Pennsylvania estate at the age of 18, he first began to study and paint birds. Settled-ը նշանակում է բնակություն հաստատել։ Այսինքն իր հայրիկի Պենսիլվանական գույքում բնակություն հաստատելուց հետո 18-րդ տարեթն, 18 տարեկանում դր, նա առաջին անգամ սկսեց սովորել կամ ուսումնասիրել եւ նկարել թռչուններին։ In his young adulthood, Audubon undertook numerous enterprises generally without tremendous amount of success ը իր երիտասարդ adult-hood-ը չափահասության տարիքն է, այսինքն 18-ից հետո։ Ի, Կարող ենք նաև որպես պատանեկություն թարգմանել։ Մի խոսքով այս տարեկում au the bone-ը ուրեմն, տեսեք, undertake նշանակում է ստանձնել։ Ստանձնեց բազմաթիվ enterprise ձեռնարկություն։ Ստանձնեց բազմաթիվ ձեռնարկություններ, հիմնականում առանց ահռելի հաջողության։ At various times during his life he was involved in a mercantile business, a taxidermy business and a school. Կյանքի ընթացքում տարբեր ժամանակներում նա ներառված էր mercantile business, այսինքն վաճառական բիզնեսում, taxidermy business, հիմնականում հենց այդպես էլ թարգմանում ենք հայերեն եւ դպրոցում His general mode of operating a business was to leave it unattended or in the hands of a partner and take off on excursions through the wilds to paint the natural life that he saw. Տեսեք, mode նշանակում է ռեժիմ, այսինքն, բիզնեսում գործելու նրա հիմնական ռեժիմը կամ թողնել ներ դա առանց վերահսկողության unattended նշանակում է առանց վերահսկողության կամել գործակցի գործընկերոջ зерքերում թողնել դա եւ թրիճկ կատարել դեպի էքսկուրսիաները վայրի վայրերով եւ նկարել բնական կյանքը որ նա տեսնում էր his business career came to an end in 1819 when he was imprisoned for debt and forced to file for bankruptcy Ispissov-ը նրա բիզնեսյան կարիերան ավարտվեց 1819-ին, երբ նա բանտ արկվեց Պարտքի պատճառով, եւ ստիպվեց file for bankruptcy, կարող ենք թարգմանել այսպես։ Ձևակերպել իր սնանկությունը, այսինքն սնանկ ճանաչվել։ It was at that time that Audubon began to seriously pursue the dream of publishing a collection of his paintings of birds. Այդ ժամանակ էր, որ Autobon-ը սկսեց լրջորեն հետապնդել։ Pressure նշանակում է հետապնդել։ Հետապնդել՝ իր նկարած թռչունների հավաքածուն հերապարակելու կամ հեռատարակելու երազանքը։ For the next 6 years he painted birds in their natural habitats while his wife worked as a teacher to support the family. Իր հաջորդ 6 տարիներում նա նկարեց թռչուններին իրենց բնական կացարաններում կամ բնակավայրերում այն ժամանակ երբ նրա կինը աշխատում էր որպես ուսուցչուհի աճակցելու համար ընտանիքին his birds of america which included engravings of 435 of his colorful and like-like watercolors was published in parts during the period from 1826 to 1838 in England Նրա ամերիկյան թրչունները, որ ներառում էր, տեսեք, engraving նշանակում է փորագրություն։ Այսինքն, նրա գունաշատ եւ life like կենթանի կենթանի ջրաներկերով watercolor հիմնական ջրաներկե նշանակում ջրաներկերով 435 փորագրությունները as was published հրատարակվեց հետեւյալ ժամանակներում խոսքով 1826-ից 1838 թվականների ժամանակաշրջանի masser-ում Անգլիայում After the success of the English editions, American editions of his work were published in 1839 and his fame and fortune were insured. Անգլիական հարատարակությունների հաջորդունից հետո ամերիկյան հարատարակությունները աշխատանքի ամերիկյան հարատարակությունները հարատարակվեցին 1839 թվականին եւ նրա հայտնիությունն ու աջակցությունը ապահովված էին։ Կարդում եմ հետաքրքիր տեքստեր, անցնենք հարցերին։ The text is mainly about. Տեքստը հիմնականում ինչի մասին է։ North American birds, հյուսիսային Ամերիկայի թռչունների Audubon's road to success as a painter of birds. Դա secret նշանակում է երթուղի, այսինքն Audubon-ի երթողեն դեպի հաջողությունը որպես թռչունների նկարիչ։ American tile business, վաճառական բիզնեսի Audubon's preference for travel in natural habitats. Audubon-ի նախընտրելիությունը բնական habitat բնակավայր բնական բնակավայրեր ճանփորթելու համար Բնականաբար ճիշտ պատասխանը B-ն է, Audubon's Root to Success as a Painter of Birds, Audubon-ն հյերթողին դեպի հաջողություն որպես թռչունների նկարիչ։ Անցանք հաջորդ հարցին, in paragraph 2. The author mainly discusses երկրորդ պարագրաֆում։ Ահա հեռնակը հիմնականում քննարկում է՝ how Audubon developed his painting style, ինչպես Audubon-ը զարգացրեց իր նկարչական ոճը, Audubon's involvement in a mercantile business, Audubon-ի ներգրավվածությունը վաճառական բիզնեսում, where Audubon went on his excursions, որտեղ էր Audubon-ը մեկնում իր էքսկուրսիաները, Audubon's unsuccessful business practices, Audubon-ի ոչ հաջողված բիզնեսյան փորձերի մասին։ Իհարկե, ինչպես հիշում եք, երկրորդ պարագրաֆում հիմնականօքը նարկում էր նրա բիզնեսի անհաջողությունները։ Տեսեք, խնդրեմ, 9-րդ տողում էլ անգամ կա. He was involved in American tile business, a taxidermy business and a school. Uh, his general mode of operating in a business was to leave it unattended or in the hands of a partner and take off on excursions through the wilds to paint the natural life that he saw. Ա խնդրը 1.8-րդ տողում գրված է General without tremendous amount of success, ائلերբ ասած անհաջող փորձերի մասին է բիզնեսյան աշխարհում։ Այսինքն, uh, այս դեպքում էլ ճիշտ պատասխանը D-ն է, o the best successful business practices։ Երորդ հարցը. The word mode in line 10 could best be replaced by mode bar, ռեժիմ բարը 10-րդ տողում։ Lavaguinus կարող է փոխարինվել method method vogue նորաձևություն average միջակ trend միտում Առաջարկում եմ կարդալ հանդիպվածը Խնդրեմ, his general mode of operating in a business was to leave it unattended or in the hands of a partner. Էտավա բարը ռեժիմը ասելով այստեղ նկատի ունի method, այսինքն mode-ը կարող ենք փոխարինել method-ով։ Այս դեպքում է այն է ճիշտ պատասխանը։ Audubon decided not to continue to pursue business when he Audubon, ուրոշեց, երբ, was injured in an accident, վիրավորվեց պատահարում, decided to study art in France, որոշեց սուսումնասիրել արվեստը Ֆրանսիայում, was put in prison because he owed money, բանտում uh, հն բանտ ուղարկվեց, որովհետև նա գումար էր ապտկվերջել made in of money from his paintings։ բաբարար գումար աշխատեց իր նկարներից։ Գտնենք այդ հատվածը։ Խնդրեմ 13-րդ տողից։ He was imprisoned for debt and forced to file for bankruptcy։ For depth i sink compartki hamar heteva bar partki hamar er data partvel bant i uh, karogayn kntrel si tarberaka was put in prison because he owed money yev verchum hingerort harts a it can be inferred from the text that after 1839 old bone օրինակ հետևություն անել տեքստից որ 1839 եր թվականից հետո օդոբոնը on successfully tried to develop new business անհաջողակ կերպով փորձեց սարգացնել նոր բիզնես continue to be supported by his wife sharona կեց աջակցվել կամ աջակցված լինել իր կնոջ կողմից traveled to europe ճամփորդեց դեպի եվրոպա became wealthy հարուստ դարձավ Հ contrum կարող ենք միայն վերջին։ Նախադասությունը կարդալով հասկանալ ամեն բան։ After the success of the English editions, American editions of his work were published in 1839 and his fame and fortune were insured։ Այսինքն նրա հայտնիությունը եւ հաջողությունը ապահովված էին։ Հետևաբար կարելի եզրակացնել, որ նա հարստացավ։ Algerpassas D tarberakը became wealthy, հարստացավ։